Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի կունենա մամուլասուլիս մրցանակաբաշխություն, որի ընթացքում կամփոփվի ուրեմն Հայաստան-Թուրքիա ձեռներեսների փոխայցելություններ եւ Հայաստանից Թուրքիայից սկսնակ ձեռներեսների վեց թիմերի համար նախատեսված տեխնոլոգիաներ առանց սահմանների քառամսյա նախագծերը։ Ասուլիսի ընթացքում կհայտարարվեն մայիսի 12-ին ուրեմն տեղի ունեցած մրցույթի նաեւ արդյունքները։ Հիշեցնենք, որ Հայաստանից եւ Թուրքիայից 5 թիմեր հեղինակավոր ժյուրին մայիսի 12-ին ներկայացրել էին իրենց 4 ամիսների ընթացքում մշակած գաղափարները եւ դրանց նախատիպերը։ Հաղթող թիմը կստանա համապատասխան, ուրեմն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի այս ծրագրի շրջանակներում կստանա 4000 եվրոյի չափով գումար իր բիզնես գաղափարը իրագործելու համար, կլինեն նաև այլ մրցանակներ հետևյալ անվանակարգերում՝ լավագույն տեխնոլոգիական լուծում, լավագույն ներկայացում եւ լավագույն գաղափար։ Շնորհակալություն ձեզ ներկա գտնվելու համար, եւ այսպես մեր ասուլիսի բանախոսներն են Սեդա Մուրադյան, Հանրային Լրագրության ակումբի նախագահ, Էսթեր Հակոբյան, Հանրային Լրագրության ակումբի Հայաստան-Թուրքիա ծրագրերի ղեկավար, Ջանսու Սարակ, Թուրքիայի տնտեսական քաղաքականության հետազոտությունների հիմնադրամի ներկայացուցիչ, Արտաշես Վարդանյան, Microsoft Innovation կենտրոնի տնօրենի պաշտոնակատար, Startup Accelerator-ի ծրագրի ղեկավար, եւ Արսեն Բաբայան, 4 ամիսների ընթացքում Հայաստանից եւ Թուրքիայից ուրեմն սկսնակ ձեռներեսների հետ աշխատած խորհրդատու եւ Emre Özbek ժյուրիի անդամ։ Շնորհակալություն ձեզ կրկին ներկա գտնվելու համար, հարգելի գործընկերներ, եւ այսպես Սեդա, ես կխնդրեմ դուք ներկայացնեք, թե գաղափարի հա ծրագրի նախապատմությունը ինչու եւ ինչպես առաջացավ այն։ Խնդրեմ։ Շնորհակալություն, բարև բոլորին։ Ուրեմն Հանրային Լրագրության ակումբը իր Թուրքիայի գործընկեր ՏԵՊԱՖ հիմնադրամի հետ միասին մոտ 1.5 տարի առաջ դեռ աշխատում էր մի գաղափարի վրա, որը մենք շատ փորձնական գաղափար էինք համարում, գաղափարը, որը կամրջեր Հայաստանի եւ Թուրքիայի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտները, եւ այդ գաղափարը վերաճեց մի ծրագրի, ձեռներեսների փոխայցելություն անունը կրող, որն էլ իր աջակցությունը ստացավ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նորմալացման ուղղված Եվրամիության կողմից ֆինանսավորում ստացած մեծ ծրագրի շրջանակներում, եւ անցյալ տարվա նոեմբերին մենք Հայաստանում հյուրընկալեցինք Թուրքիայից մի մեծ պատվիրակություն 30 անդամից բաղկացած, եւ այդ այցելության ընթացքում տեղի ունեցավ նաեւ Startup Weekend, Հայաստան-Թուրքիա Startup Weekend-ը։ Թուրքիայից ժամանած պատվիրակների թվում էին ներդրողներ, կրթական ուրեմն կառույցների ներկայացուցիչներ, լրագրողներ, ակսելերատորների ղեկավարներ, գործարարներ, ձեռներեցներ, եւ սա ՏՀՏ ոլորտը, Թուրքիայի ՏՀՏ ոլորտը ներկայացնող առաջին ու ամենամեծ պատվիրակությունն էր, որ երբևէ եղել էր Հայաստանում։ Հայաստան-Թուրքիա Startup Weekend-ը, որտեղ ունեցավ Inno Weekend նորարար գաղափարների մրցույթի եւ փառատոնի շրջանակներում, շատ յուրահատուկ էր նրանով, որ ընդհանրապես Startup Weekend-ների պատմության մեջ դիվանագիտական հարաբերություններ չունեցող, փակ սահմաններ ունեցող, պատմական չլուծված խնդիր ունեցող երկրների ներկայացուցիչները մասնակցում են Startup Weekend-ի եւ աշխատում 24 ժամվա ընթացքում համատեղ խառը խմբերում տարբեր գաղափարների, տարբեր նորարար գաղափարների վրա։ Սա իսկապես առանձնահատուկ նախագիծ էր, եւ այս փորձնական պիլոտային նախագծից հետո մենք հավելյալ աջակցություն ստացանք ԱՄՆ դեսպանատնից, մենք եւ մեր գործընկեր Microsoft Innovation կենտրոնը, որն էլ եւ նոեմբերին հենց InnoWeekend նորարար այդ գաղափարների փառատոն մրցույթի համակազմակերպիչներ, եւ նախաձեռնեցինք արդեն տեխնոլոգիաներ առանց սահմանների ծրագիրը, որի բովանդակության մասին առաջարկում եմ, որ Արտաշեսը խոսի, թե ինչ ծրագիր էր, քանի թիմ էին մասնակցում եւ ընդհանրապես որն էր այդ ծրագրի առանձնահատկությունը։ Շնորհակալություն Սեդա, խնդրեմ Արտաշես, նշված ծրագրի մասին։
Բարև բոլորին։ Կուզեմ մի փոքր երևի ավելի լայն դուրս գամ ծրագրի ներկայացման շրջանակներից, նոր հետո կմոտենամ ծրագրին։ Ընդհանրապես ձեռներեցության մասին Հայաստանում կա մի քիչ ավելի այնպիսի պատկերացումներ, որ ձեռներեցների համար չկան բարենպաստ պայմաններ, ձեռներեցությունը Հայաստանում չի խրախուսվում եւ այլն, բայց այս ծրագիրը ինքը ցույց տվեց եւս մի անգամ, հերթական անգամ, որ ձեռներեցության համար կան այնպիսի պայմաններ, որոնք ուղղակի պետք է այնպիսի նախապայմաններ, որոնց մասին ուղղակի շատերը տեղյակ չեն, ու այդ պայմաններից պետք է ուղղակի հնարավորություններ ունենալ օգտվել։ Microsoft Innovation Center-ը եւ Հանրային Լրագրության Ակումբը այս ծրագրի շրջանակներում այդ հնարավորությունը ընձեռեցին հայաստանյան եւ թուրքական ստարտափերին, որպեսզի նրանք կարողանան ծրագրի շրջանակներում իրենց գաղափարները ներկայացնել եւ զարգացնել։ Ծրագրի բովանդակությունը կանում էր հետեւյալում. ստարտափները ունեին գաղափարներ, ու ինչպես յուրաքանչյուր գաղափար, ինքը մշակված չէ, հղկված չէ, դեռ չկան հաճախորդներ եւ այլն, եւ անհրաժեշտ է այդ գաղափարը վերածել պատրաստի պրոդուկտի, որը կլուծի կոնկրետ խնդիրներ, ու այդ խնդիրները լուծելուց կհղկվի նրա բիզնես մոդելը եւ տվյալ ձեռներեցները կսկսեն ինչու՞ չնաեւ հետապնդել հետագայում շահույթ։ Ծրագրի յուրահատկությունը այս խնդիրը լուծելու դեպքում այն էր, որ ձեռներեցներին հնարավորություն տրվեց իրականաց անցնել ինտենսիվ մենթորշիփ երկու հայկական եւ մեկ թուրքական մենթորների կողմից։ Արդյունքում 6 թիմեր անցան 2 ամսվա ինտենսիվ մենթորշիփս օնլայն միջոցներով, եւ մարտի վերջին իրականացվեց նաեւ Միկի եւ Հանրային Լրագրության Ակումբի կողմից կազմակերպված այսպես կոչված crash course-ը, որի ընթացքում 4 օր շարունակ թիմերը իրենց մենթորների եւ էքսպերտների հետ մասնակցեցին ինտենսիվ կուրսերի, թե ինչպես իրենց գաղափարը մեկ քայլ առաջ տանել։ Այս առումով ես կարծում եմ, որ ծրագիրը նաեւ յուրահատուկ էր, որովհետեւ կարողացան հայկական եւ թուրքական թիմերը կիսվել իրենց փորձով, որովհետեւ ես մի քանի անգամ նշել եմ, կուզեմ նաեւ հիմա նշել, որ երբ այս multicultural միջավայրը, հա, միջ տարբեր մշակույթների միջավայրը իրավի ունենում է ավելի լավ արդյունքներ, քան եթե նույն մշակույթի մարդիկ են փորձում լուծել մի խնդիր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արտաշես, Սեդան շատ ճիշտ նշեց, որ փակ սահմանների պայմաններում, խնդիրների պայմաններում եզակի ծրագիրը, որ անդրադառնում է հարաբերությունների տնտեսական կողմից, Սեդան ինչ-որ բան եք ուզում ավելացնել։ Արտաշեսը կարևոր բան նշեց, ձեռներեցության եւ նախաձեռնողականության կոմպոնենտը ընդգծելով։ Ես կարծում եմ եւ Հայաստանին եւ Թուրքիային, մեր հասարակություններին շատ բնորոշ է լինել նախաձեռնող ու լինել ձեռներկատեր, եւ այս ձեռներկատիրությունը, այսպես ասած, մեզ համար բնական մի վիճակ է, եւ այս նախագծի շրջանակներում հետաքրքիր էր այդ ընդհանրությունները տեսնել Հայաստանի եւ Թուրքիայի ՏՀՏ ոլորտների, ինչպես նաեւ տարբերությունները, եւ նաեւ ամենակարևոր այն, որ այն ձգտումը, որ եւ Հայաստանում եւ Թուրքիայում կա, այդ նախաձեռնողականության ջիղը, ունակությունը, հատկությունը ուղղել դեպի նոր արարություն ու նոր տեխնոլոգիաներ, եւ ուղղել հենց կրթական ոլորտից սկսած, որովհետեւ առանց դրա մենք չենք կարող որևէ մեծ փոփոխություն ակնկալել եւ մեծ փոփոխություն հասնել։ Օրինակ Թուրքիայի մեր գործընկերները, երբ որ Հայաստանում էին, իրենք շատ տպավորված էին Հայաստանում իրականացվող կրթական ոլորտի ծրագրերով, որ պետական մակարդակով աջակցություն է ստանում, ինչպես ռոբոտիկայի նախագիծը կամ այլ, ասենք, նորարար կենտրոնների գոյությունը, ինչպես օրինակ Թումոն է, հա, դա այդպիսի կենտրոնները շատ տպավորիչ էին Թուրքիայի մեր գործընկերների համար, եւ մենք արդեն ստանում ենք լուրեր մեր գործընկերներից, որ նմանատիպ նախագծեր
իրենք ուզում են ձեռնարկել նաև Թուրքիայում։ Իսկ թե Թուրքիայում ինչն է յուրահատուկ, կարծում եմ արդեն ավելի լավ կներկայացնեն նոր հյուրերը։ Այո։ Մենք ունենք Թուրքիայից հյուրեր, ես խնդրեմ Ջանսու Սարակին, ով ներկայացնում է Թուրքիայի տնտեսական քաղաքականության հետազոտությունների հիմնադրամը, ներկայացնի, թե ինչպիսին է Թուրքիայում այս ծրագրի նկատմամբ հետաքրքրությունը և արձագանքը։ Hello, I'm Jansu. I'm a research associate at the Entrepreneurship Institute in TAPAV. TAPAV is Turkey's largest think tank. It mainly focuses on economic developments and economic policies, the Economic Research Foundation of Turkey. From the Բարև ձեզ, իմ անունը Ջանսու է, ես ներկայացնում եմ TAPAV հետազոտական կենտրոնը Թուրքիայից։ Թուրքիայում դա ամենամեծ think tank-երից մեկն է, այսինքն գիտահետազոտական կազմակերպություններից մեկն է, որը հիմնականում զբաղվում է տնտեսական հետազոտություններով։ From the beginning of the Turkey-Armenia normalization process project, we believe that it is possible to start improving person-to-person contact with between these two countries. Արդեն 1.5 տարի է, ինչ ընթանում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման ծրագիրը, եւ այդ ծրագրի սկզբից ի վեր մենք ներգրաված ենք եղել եւ մենք հավատում ենք, որ երբ որ մարդկային փոխհարաբերությունները առանձին մարդկանց անձերի միջև փոխհարաբերությունները բարելավում են, դա նշանակալի ազդեցություն է ունենում. And we also believe that to start improving business relations between these two countries would contribute this process. Եվ մենք նաև հավատում ենք, որ բիզնես հարաբերությունների, բիզնես կապերի բարելավումը եւ դրանց նախաձեռնումը նույնպես կարող է զգալի նշանակություն ունենալ այս երկու երկրների միջև հարաբերությունները բարելավելու հարցում. And at this point we experience that it is possible we believed it and we did it. Եվ ամենակարևոր այն է, որ մենք հավատում ենք այդ ամենին ծրագրի սկզբում եւ հարցը նրան է, որ ծրագրի ավարտին մենք տեսնում ենք, որ մենք իրոք հաջողվեց հասնել այդ նպատակներին եւ մենք հաջողություն ունեցանք։ We believe we strengthened the connections on entrepreneurial side of these two countries. We brought a delegation from Turkey to here and we our partners PGC brought a delegation to Turkey and we had really good connections and we strengthened the connections. Մենք իրոք հավատում ենք, որ գործարանների միջև կապերը պետք է ամրապնդվեն, որի համար էլ մենք նոյեմբերին Թուրքիայից բերեցինք մեծ խումբ Հայաստան, այնուհետև մեր գործընկեր ՀԼԱ կազմակերպությունը Հայաստանից մեծ խումբ բերեց Թուրքիա, նրանք բավականին մեծ կապեր են հաստատվել արդեն մասնակից պատվիրակների միջև եւ մենք կարծում ենք, որ դա շատ կարեւոր է։ I remember that when we had a panel in Turkey, one of the investors in Turkey said, "I don't care from which nationality is the entrepreneur from. I just believe in talent." But I didn't know that Armenia has that talent. So this project showed me that to see how Armenian colleagues, Armenian entrepreneurs are really enthusiastic about entrepreneurship and they have the capability. And we can work collaboratively together. Հիշում եմ, երբ Թուրքիայում մենք կլոր սեղան ունեինք, Թուրք ներդրողներից մեկը ասեց, որ իրականում իմ համար ոչ մի նշանակություն չունի, թե ես ինչ ձեռներեցի կամ ինչ բիզնեսի մեջ եմ ներդրում անում, կարևորը գաղափարն է, եւ ասում եմ, ինչ այդ ես տեղյակ չէի, որ Հայաստանում գոյություն ունեն երիտասարդ ձեռներեցիներ, լավ գաղափարներ, որ տաղանդ գոյություն ունի Հայաստանում, հիմա ես դա տեսնում եմ եւ ես այդ մասին արդեն տեղեկացված եմ եւ ես դա հաշվի կառնեմ։ So as Seda also mentioned, in the beginning we saw this as a pilot project, but now we see it as a whole process which will continue, like connecting to investor angel networks together, not only entrepreneurs, but we are planning to expand this process as a continuation of this project.
Եվ Սեդան ճիշտ նշեց, որ ի սկզբանե մենք սա դիտարկում էինք որպես փորձնական ծրագիր, բայց հիմա արդեն ծրագիրը զարգացել է, ինքը մի ամբողջ ընթացք է դարձել, գործընթաց է դարձել, եւ մենք կարծում ենք, որ ապագայում մենք կընդլայնենք մեր համագործակցությունը եւ կհամագործակցենք ոչ միայն երիտասարդ ձեռներեցների միջև կապեր ստեղծելու շրջանակներում, այլ նաեւ հեշտակ ներդրողներ հեշտակ ներդրողների ցանցեր կստեղծենք, այլ համագործակցության եզրեր կգտնենք եւ մենք կշարունակենք նման համագործակցությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ներկայացնելու համար Թուրքիայում հետաքրքրություն եւ արձագանք։ Արսեն, ես կխնդրեմ դուք որպես 4 ամիսների ընթացքում ուրեմն աշխատած ձեռներեցների հետ որպես խորհրդատու, հա, խմբերի հետ, խնդրեմ ծրագրի կարևորության մասին խոսեք, կիսվեք ձեր տպավորությունների մասին, ինչպիսին էր այդ աշխատանքը, ինչու էր այդ աշխատանքը կարևոր, խնդրեմ։ Բարև ձեզ, ես կփորձեմ ներկայացնել ավելի ընդհանրացնել բոլոր մենտորների ունեցած փորձը այս 2 ամիսների ընթացքում, երբ խորհրդատվությունը տեղի էր ունենում։ Նախ առաջին հերթին կարևոր է եւս մեկ անգամ նշել, որ թիմերը գտնվում են զարգացման, ստարտափի զարգացման տարբեր էտապներում, տարբեր փուլերում, սկսած գաղափարի կենսունակության հաստատման փուլից, ընդհանուր մինչև ակտիվ հաճախորդների եւ օգտագործողների փնտրման փուլեր, ինչու՞ չէ նաեւ կապիտալի եւ ներդրումների գրավման փուլեր։ Այս առումով բավական տարբեր էր մենտորների փորձը թիմերի հետ, այսինքն մեկ թիմի հետ հնարավոր էր կատարվել ակտիվ աշխատանք պրոդուկտի կառավարման ոլորտում, մյուս թիմի հետ ավելի շատ ինչպես եւ ինչ եղանակներով կարելի է ընդգրկել լրացուցիչ ներդրումներ։ Շատ ուզում եմ կարևորել crash course-ը, որը քարորիա միջոցառում էր մոտարապես այս նախագծի հասարակացում, երբ Թուրքիայի ժամանեցին թիմերը, հավաքվեցին հայկական թիմերը եւ կազմակերպեցին դասընթացներ, պրեզենտացիաներ, ընդ որում թեմաները ընտրված էին այնպես, որպեսզի ծածկեն այն բոլոր հնարավոր ոլորտները, որոնց հետ առնչվում է ստարտափի իր զարգացման տարբեր փուլերում։ Ինձ համար անձամբ շատ հետաքրքիր էր տեսնել, թե ինչպես է զարգանում ստարտափ էկոսիստեմը Հայաստանում, ինչպես նաև Թուրքիայում։ Թիմերը իմ կարծիքով ստացան որոշակի փորձի փոխանակում մենտորներից, որտեղ ձեռներեցությունը որպես այդպեսին ճշգրիտություն չէ եւ առկա հնարավոր ամբողջ պրակտիկ փորձի ընկալումը եւ սինթեզը շատ կարեւոր է ստարտափի հաջող կայացման հարցում։ Ընդհանուր առմամբ գնահատում եմ այս նախագծի արդյունքները շատ հաջող, ինձ թվում է թիմերը շահեցին թե մենտորների հետ այդ փոխադարձ աշխատանքից եւ թե միմյանց հետ շփումից այս որոշակի հատվածներում, երբ բոլոր թիմերը հավաքվում են միասին։ Ցանկանում եմ տեսնել ավելի շատ նման նախագծեր, թե լոկալ եւ թե ինչու՞ չէ միջազգային նման ֆորմատով։ Շատ շնորհակալություն, Արսեն։ Մինչ խոսքը փոխանցել է Էմրե Օզբեկին, ես կխնդրեմ Էսթերին ներկայացնի, քանի որ ինքը ներկայացնում է Էմրեն, ներկայացնում է ժյուրին, ես կխնդրեմ Էսթերին ներկայացնի ժյուրիի մյուս անդամներին, որպեսզի տեղեկություն ունենա, հա, մեր լսարանը, նաև մեր on-line լսարանը, դրանից հետո արդեն խոսքը փոխանցենք Էմրեին, խնդրեմ։ Ինչպես արդեն բոլորը նշեցին, երեք մենք այստեղ ունեինք թիմերի գաղափարների ներկայացում, որը մեր ծրագրի ավարտն էր, եւ թիմերի աշխատանքը, թիմերի ներկայացումները գնահատում էր 7% բաղկացած հեղինակավոր ժյուրի։ Ժյուրիի կազմում մենք ունեինք մասնակիցներ ինչպես Թուրքիայից, այնպես էլ Հայաստանից։ Թուրքիայից ժյուրի կազմում էին Էմրե Օզբեկը, որը նստած է իմ կողքին, Էմրեն ներկայացնում է Թուրքիայում ներդրումային շատ հայտնի ցանց, եւ Ջանսուս Արաճը, որը ինչպես արդեն ասեց,
ինքը մեր գործընկեր կազմակերպության տեպավի ներկայացուցիչն է։ Հայաստանյան կողմից մենք ունենք նաև նույնպես շատ հեղինակավոր կազմակերպությունների ներկայացուցիչներ, Granatus Ventures կազմակերպության ներկայացուցիչներ, Եվրազիա հիմնադրամի ներկայացուցիչներ, Scorsio եւ SFL տեխնոլոգիական ընկերությունների ներկայացուցիչներ էին եւ ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի կողմից ֆինանսավորվող Kolbalab նախաձեռնության ներկայացուցիչներ եւ այսպիսով մենք փորձել էինք այնպիսի ժյուրի ունենալ, որը բավականին լավ տեղեկացված էր թե բիզնես զարգացումներից, թե տեխնոլոգիական զարգացումներից եւ թե նորարարությունից, թե Հայաստանում եւ Թուրքիայում եւ մեր ժյուրին շատ հետեւողական եւ խիստ ձեւով գնահատեց, ընդհանրապես դուրը փակել էին եւ ոչ մի առնչություն չունեցավ ժյուրիի գնահատման գործընթացին եւ միայն այսօր մենք կիմանանք ժյուրիի գնահատման արդյունքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Էմրե, խնդրեմ, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Ես խնդրեմ, դուք ձեզ ներկայացվել է, ժյուրին ներկայացվել է թիմերի գաղափարները, նախատիպերը, դուք ուրեմն ծանոթ եք դրանց, ես խնդրեմ նախ դրա մասին խոսեք, թե գաղափարների եւ էկո համեմատելով, հա, այդ գաղափարները հատկապես ստարտափ էկոսիստեմի վերաբերյալ, դրանք ինչով կարող են ուրեմն կիրառելի լինել Թուրքիայի կողմից ներկայացվածները Հայաստանում, Հայաստանից ներկայացվածները Թուրքիայում։ Խնդրում եմ այդ համեմատականը եւս անցկացնեք։ Sure, thank you very much. Good morning everybody. First of all, I would like to say that this is a great excitement for me to be part of this project. I know as well as an honor. When I first heard about the project, it sounded like a regular jury membership opportunity, but then when I found out more about the project, even before coming here, and also when I came here in person, that was a totally different picture, and this was a great excitement, as I mentioned, to be part of the opportunity. Նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ հիմա իմ համար շատ հոգեվորիչ էր եւ նաեւ պատվաբերեր հանդիսանալ այս ծրագրին, ինչ որ մասնակցություն ունենալ։ Ի սկզբանե, երբ որ ինձ առաջարկեցին ժյուրիի անդամ լինել, ես մտածում էի, որ սա հերթական ժյուրիի անդամությունն է, բայց երբ սկսեցի հասկանալ ծրագրի էությունը, սկսեցի հետաքրքրվել ծրագրով, այնուհետեւ երբ եկա Հայաստան, հասկացա, որ այս ծրագիրը տարբերվում է եւ նորից ուզում եմ ասել, իմ համար շատ հոգեվորիչ էր, որ ես մասնակցում եմ այս ծրագրին։ When we come to the presentations that were made yesterday, the amount of time given to each team to present their ideas that they have worked on for so many time was only 5 minutes. And this was a challenge in itself. This is a challenge in itself for everybody. Երեկվա ներկայացումների մասին, մեր թիմերը շատ երկար են աշխատել իրենց ներկայացումների վրա, իրենց գաղափարի վրա, բայց ընդամենը 5 րոպե իրենց տրված 3 եւ 5 րոպեվա ընթացքում բավականին դժվար է ներկայացնել քո գաղափարը։ But even within these 5 minutes, all the teams were able to explain this problem that they're trying to solve and who has that problem and how their solution is helping that problem to be solved. Բայց նույնիսկ այս 5 րոպեների ընթացքում թիմերին հաջողվեց ներկայացնել խնդիրը, ներկայացնել ովքեր են այն սպառողները, որոնք ունեն այդ խնդիրը եւ ինչ լուծումներ են իրենք առաջարկում խնդրին։ One common quality of all the presentations was that every team had the same problem themselves. So they were trying to solve not only the humankind problem, but also their own problems, and this made it unique. Խնդիր յուրահատկությունը երեկվա ներկայացումների հանդիսանում էր նրանում, որ այն խնդիրը, որ թիմերը փորձում էին լուծել, ոչ միայն իրենք փորձում են դա լուծել այլ հասարակության այլ անդամների համար, այլ իրենք են առնչվել այդ խնդրի հետ եւ նաեւ իրենց խնդիրն են ուզում լուծել։ It was also satisfying to see that the teams had the background and knowledge that is required to make that idea turn into reality. Շատ կարևոր էր նաև մեր համար հասկանալ, որ թիմերը ունեն թե գիտելիքներ, թե կարողություններ, թե բավականին աշխատանքային փորձ, որպեսզի փորձեն լուծումներ տան այն խնդրին, որին վրա իրենք աշխատում են։ And that the trainings and the mentorship that were provided as part of the program was helping the teams to articulate on their ideas even better. Եվ նաև շատ կարևոր էր նաև նկատեցինք, որ վերապատրաստման եւ մենթորային աշխատանքի արդյունքում թիմերի ներկայացումները շատ բարելավվել են եւ նրանք բավականին լավ ներկայացրեցին իրենց գաղափարները։ And all the teams were able to respond to the jury members' questions in an articulate way, and this helped the jury members to understand their projects much better.
Բոլոր հարցերին բավականին հիմնավոր կարողացան պատասխանել թիմի անդամները եւ դրանով իսկ օգնեցին ժյուրի անդամներին ավելի լավ հասկանալ իրենց ներկայացրած ծրագիրը, նախագիծը։ So even though 5 minutes might seem as if it was a short time, it was more than enough for the teams to summarize their work and the jury members to understand the businesses. Ու չնայած կարող է թվալ, որ 5 րոպեն բավական չէ նման մեծ գաղափարները ներկայացնելու համար, բայց ավելի քան բավարար է ժյուրի անդամների համար պատկերացնում կազմելու, թե ինչ խնդիրների շուրջ են աշխատում թիմերը եւ ինչ լուծումներ են տալիս։ Շնորհակալություն։ Էմրե, ես կխնդրեմ, ուղղակի դուք չանդրադարձաք, ես կխնդրեմ անդրադառնաք հարցային հատվածին, արդյոք դրանք գաղափարները կիրառելի են, հա, էկոսիստեմների մասով, ուրեմն Հայաստանում եւ Թուրքիայում դրանք On the replicability of the ideas between the two countries, you need to understand the similarities and the differences between the two environments. One country has a huge population, the other one has a rather smaller population. So the ideas from the offset, they need to figure out which market they're trying to attack. Որպեսի թիմերի առաջարկած գաղափարների կիրառելիությունը հարևան երկրում մեր համար պարզ լինի, մենք պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ խոսքը դնում է երկու տարբեր երկրների եւ շուկաների մասին։ Մի երկիրը, որ ունի ահռելի բնակչություն եւ շատ մեծ շուկա, մյուսը, որ ունի ավելի փոքր բնակչություն եւ ի սկզբանե պետք է հասկանալ, թե այն նախագիծը, այն արտադրանքը, որ ստեղծում են թիմերը, ինչ շուկայի համար է նախատեսված։ So when we were evaluating the projects, we did not necessarily think about if this project would be applicable in one market or the other, but we took a view of the global scale. Երբ մենք գնահատում էինք ծրագրերը, մենք առանձնահատուկ չէինք մտածում, թե արդյոք նախագիծը եւ գաղափարը, որ առաջարկվել է, կիրառելի կլինի, ասենք, Հայաստանում կամ Թուրքիայում, մենք ավելի գլոբալ էինք մտածում, փորձում էինք հասկանալ միջազգային շուկայում այն կիրառելի կլինի, թե ոչ։ And one other topic of evaluation or consideration for any project when you look at it from a viability perspective is the infrastructure that there is to support that initiative. And when I talk about infrastructure, I talk about the pathways for information, money, and goods. So telecommunications, the payment system, and the logistics. And there are differences and similarities between the two countries. One country is better in one area, the other country is, I think, better in another area. So these three aspects, again, telecommunication, payment systems, and logistics, would be supporting infrastructure for the businesses. Միևնույն ժամանակ, երբ մենք քննարկում ենք գաղափարները, մենք փորձում ենք հասկանալ արդյոք տվյալ գաղափարի իրականացման համար տվյալ երկրում գոյություն ունի համապատասխան ենթակառուցվածք թե ոչ, եւ ենթակառուցվածք ասելով ես հասկանում եմ վճարման համակարգերը, ես հասկանում եմ լոգիստիկան, որը իրականացվում է, ես հասկանում եմ տելեկոմունիկացիոն համակարգի առկայությունը, դա շատ կարեւոր է, եւ յուրաքանչյուր երկիր, Հայաստանը եւ Թուրքիան, ունեն իրենց առավելությունները եւ թերացումները այս երկու ուղղություններում, բայց շատ կարեւոր է, որ թիմերը նույնպես հաշվի առնեն այս ենթակառուցվածքի առկայությունը իրենց գաղափարը առաջ տանելու համար։ Շնորհակալություն եմ, մենք հիմա անցնում ենք այսպես հարց ու պատասխանին, եթե հարցեր կան, խնդրում եմ ներկայացեք եւ ուղեք հարցերը կոնկրետ բանախոսին։ Եթե չկան, ես ունեմ հարց եւ կարող եմ ես ուղղել։ Ներկայացվեց, որ տեղի ունեցել թիմերի փոխայցելություններ, թիմերը աշխատել են եւ Թուրքիայում եւ Հայաստանում։ Ես կխնդրեմ այ եւ բիզնեսը նշվեց, ինչպես է դայ կոմիսն այն նշվեց, որ սահմաններ չի ճանաչում, փորձում է դրանք հաղթահարել, մինչեւ այս Հայաստան-Թուրքիա, այսպես ասած, որոշակի առևտրականների, հա, ձեռներեսների մակարդակով որոշակի հարաբերություններ, տնտեսական հարաբերություններ կային, հիմա փորձ է արվում թևակոխել այլ մակարդակ, այլ փուլ, ինովացիոն ոլորտ։ Ես կխնդրեմ այս փոխայցելությունների մասով, սրանք ինչով կարող են օգնել, ինչպես կարող են օգնել, որպեսզի մարդկային հարաբերությունների, հասարակությունների միջև, հա, բիզնես էլիտաների, այսպես ասած, միջև հարաբերությունների որոշակի սեր մոտեցում լինի եւ ինչով կարող են օգնել երկու երկրների, երկու հասարակությունների հարաբերությունների կարգավորմանը։ Սա խնդրեմ ինձ հետո կանդրադառնաք։ Ինձ թվում է, այս հարցին կարող են բոլորն էլ հերթով պատասխանել, բայց
Նախ ասեմ, այո, որ փակ սահմանները ՏՀՏ ոլորտի համագործակցության համար հատկապես այնքան էլ խոչընդոտ չէ, բայց մեզ համար, կազմակերպիչներիս համար փակ սահմանները միևնույն է մնում է խոչընդոտ, որովհետև կազմակերպչական առումով շատ հաճախ մենք խնդիրների ու բարդությունների ենք հանդիպում, ասենք ճանապարհորդելիս չկան այդ հաճախակի չվերթներ եւ այլն, այնպես որ միևնույն է փակ սահմանները իհարկե խանգարող հանգամանք են, բայց ՏՀՏ ոլորտի համագործակցության համար իհարկե մենք կարող ենք հաղթահարել փակ սահմանների առկայությունը, եւ այս փուլում մենք առաջին հերթին ուզում ենք ճանաչել մեր հարևանին եւ ուզում ենք, որ մեր հարևանը ճանաչի մեզ։ Մենք դրա հնարավորությունը մինչ վերջերս չէինք ունեցել։ Մենք չգիտեինք, թե ինչ էկոհամակարգ է տիրում Թուրքիայում, ՏՀՏ ոլորտում, ինչ զարգացումներ են այնտեղ տեղի ունենում, որքանով է Թուրքիան, ասենք, հեռու Սիլիկոնյան հովտից, հա, որքանով է Հայաստանը հեռու կամ մոտիկ, կամ Թուրքիան հեռու կամ մոտիկ։ Այս այցելությունները, այս ճանաչողական այցելությունները իսկապես մեզ հնարավորություն էին տալիս բացահայտել այն զարգացումները, հետաքրքիր, որ կան մեր հարևան երկրում, եւ մտածել, թե մենք ինչպես կարող ենք դրանք հարմարեցնել, օրինակ, մեր իրականությանը կամ հակառակը, թուրքական կողմը այստեղ տեսնելով առանձնահատուկ, հա, յուրահատուկ ծրագրեր, մտածում է, թե ինչպես կարող է դրանք կիրառվել Թուրքիայում։ Ես արդեն նշեցի Թումոյի օրինակը, որ շատ տպավորիչ է եղել, այն ռոբոտիկայի ծրագրերը եւ այլ կրթական ծրագրեր, որ ես օրինակ գիտեմ, որ Էմրեի 9 տարեկան աղջիկը ծրագրավորում է սովորում, այսինքն նմանատիպ ծրագրեր եւ զարգացումներ նաեւ Թուրքիայում են, հա, տեղի ունենում կրթական ոլորտում։ Այսպես որ սա այս փող ճանաչման փուլից հետո իհարկե ափսոս կլինի այն թողնել այդ ճանաչողականության մակարդակի վրա եւ չշարունակել, չխորացնել մեր արդեն իսկ ստեղծած այդ հիմքը։ Եվ ես տեսնելով Թուրքիայում ՏՀՏ ոլորտի ներուժը եւ արդեն մի քանի տարի է շատ ավելի սերտ ուսումնասիրելով Հայաստանյանը, ես ներքին համոզվածություն ունեմ, որ ճիշտ է, Սիլիկոնյան հովիտը այսպես յուրահատուկ մի վայր է եւ միջավայր է, որին ձգտում են շատ շատերը, բայց ես կարծում եմ, մենք էլ այստեղ կարող ենք մեր Արարատյան հովիտը ստեղծել ու հպարտանալ դրանով եւ աշխարհին մեր մեսիջը հղել այստեղից։ Շնորհակալություն։ Հարցը ուղղված էր բոլորին, ով որ ցանկանում է կարող է պատասխանել, խնդրեմ։ If I may, I probably will say very quickly, I love the Ararat Valley idea. Ինչ շատ դուր եկավ Արարատյան դաշտավայրի գաղափարը։ And you need to be in a place to understand it better. And I had read about Armenia, I heard stuff about Armenia, but before I came here, I didn't know about Armenia myself. So when I'm here, I had the chance to go and visit the secondary school and talk to the lady who's running the robotics lab. And on the way back to see the pitches, we stopped by and had ponchik. And you cannot have this experience, or you cannot read about this experience, you cannot watch about this experience, you can only have this experience, and in order to have it, you need to be there. Մինչև Հայաստան գալիս ես գիտեի Հայաստանի մասին, կարդացել էի Հայաստանի մասին, բայց հաստատ համոզված եմ, որ դու պետք է լինես երկրում, հանդիպես մարդկանց հետ, որպեսզի պատկերացում կազմես այդ երկրի մասին, եւ ասում եմ, առանց Հայաստան գալու ես չէի կարող գնալ փոքրիկ գյուղերից մեկը, որտեղ ռոբոտիկայի ծրագիրն է իրականացվում, հանդիպում ունենալ այդ երիտասարդ կնոջ հետ, որը վարում է ռոբոտիկայի խմբակը, կամ վերադարձի ճանապարհին մտնել Պոնչի կանոց եւ տեսնել, թե իրանից ինչ է ներկայացնում Պոնչի կանոցը։ Այդ ամենը դու կարող ես անել միայն, երբ որ դու լինում ես երկրում, եւ միայն այդպիսի փորձառությունն է, որ քեզ հնարավորություն է տալիս հասկանալ երկիրը եւ իր հասարակությունը։ Շնորհակալություն։ Կան ցանկացողներ պատասխանելու։ Okay. Շնորհակալություն։ Ես հիմա մենք հիմա անցնում ենք մեր միջոցառման, կարելի ասել, մյուս հատվածին, մրցանակաբաշխությանը։ Ես
Այո, ամենասպասված, այո, հաճելի հատվածին, ես խոսքը փոխանցեմ Էսթերին։ Ես շատ ուրախ եմ, որ այս երկաթ սպասված պահը, ես փորձելու եմ օգնել վարելու այս պահը, եւ դուք ամեն անգամ, երբ որ ես բացելու եմ այս թղթապանակը, անհամբերությամբ սպասելու եք, տեսնեք, թե այնտեղ ինչ կա եւ ինչպիսին է եղել ժյուրի երեկվա քննարկումների արդյունքները։ Մեր ներկաներից ամեն մեկը կհանձնի թիմերից այն թիմերից, որոնք ստացել են ինչ-որ մրցանակ, ինչ-որ մի մրցանակ, եւ առանց շատ երկարացնելու փորձենք տեսնենք, որն է առաջին մրցանակը։ Առաջին մրցանակը լավագույն ներկայացման համար է, եւ այդ մրցանակը հանձնելու պատիվը տրվում է Ջանսոս առաջին տեպավից, եւ Ջանսոն կհայտարարի, թե ով է այդ մրցանակը ստացել։ Ջանսո, just read. You read. Who? Oh, okay. Exchange of entrepreneurs technology goes beyond Borders project best presentation award goes to Peki. This is for you. Շնորհավորում եմ. The others are relaxed and they are probably in the winners. Հաջորդ անվանակարգը, որը մենք ուզում ենք հայտարարել, ամենաիրատեսելի գաղափար, այսինքն most viable idea անվանակարգն է, որի հայտարարելու պատիվը տրվում է Էմրե Օզբեկին։ So the most viable idea award goes to home planning. Հաջորդ անվանակարգում մրցանակը, որ մենք ունենք, եսա վերջին անվանակարգն է, մինչև մենք լավագույն թիմը կհայտարարենք, best technological solution, լավագույն տեխնոլոգիական լուծում, եւ այս մրցանակը հայտարարում է Արտաշես Վարդանյանը։ So the best technological solution is Evreka. Վերջում մենք ունենք հաղթող թիմ։ Ինչպես հիշում եք, հաղթող թիմը այն թիմն է, որը բարձրագույն միավորներն է ստացել մի քանի չափանիշներով, որոնց մասին դուք նախորդ տեղյակ եք, եւ հաղթող թիմին հայտարարում է ՀԼԱ նախագահ Սեդա Մուրադյանը։ Խնդրեմ, Սեդա։ Well, հաղթող թիմ, the winner team is Evreka. Բոլոր թիմերը շատ լավ մասնակցել են եւ ոչ մի թիմ առանց ինչ-որ մի հիշողության չի գնա, եւ մենք երկու մասնակցության փոքրիկ որպես հիշողություն մրցանակներ ունենք նաեւ մեր երկու մյուս թիմերի համար, TPI-ի եւ SMT-ի համար։ TPI-ի մրցանակը հանձնում է Արսենը, որը իրենց մենտորն է եղել։ Խնդրեմ, Արսեն, վարդուհին ուր է։ Անի Եվ SMT մրցանակը հանձնում է Անի Մանուկյանը, որը ամենից շատ ու երկար աշխատել է այս ծրագրի շրջանակներում։ Շ
Շնորհակալություն, Թեմսիդա։ Ես մի երկու խոսք եմ ուզում ասել։ Նախ բոլորիդ ի սրտե շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ մեզ, շնորհավորում եմ իմ գործընկերներին, շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, բոլոր մասնակիցներին, կազմակերպիչներին, մեր կազմակերպությունների թիմերի յուրաքանչյուր աշխատակցի, ով ուղակի, անուղակի կերպով ներգրաված է եղել այս ծրագրում։ Եվ իհարկե շնորհավորում եմ Էվրեկային, եւ մաղթում եմ հաջողություն, մաղթում եմ հաջողություն բոլոր թիմերին, եւ քանի որ Էվրեկան մեր ծրագրի կողմից ֆինանսական աջակցություն է ստանալու, մենք մեծ ակնկալիքներ ունենք, որ այդ ոչ մեծ, բայց կարևոր առաջին ֆինանսական աջակցությունը ձեզ հաջողություն կբերի, եւ ես շատ մեծ հույս ունեմ, որ այն հետաքրքիր կարևոր ստարտափը, որ դուք եք ստեղծել, հետո մենք կկարողանանք կիրառել Հայաստանում, այնպես որ մտածեք հայաստանյան աղբահավաքման օպտիմալիզացիայի մասին նույնպես։ Մեզ այդ ծրագիրը շատ կարևոր կլինի քաղաքում եւ ընդհանրապես երկրում կիրառել։ Շնորհավորում եմ բոլորին։ Եվ մի կազմակերպչական հարց էլ, քանի որ Եվրամիությունը պահանջում է բավականին բան թղթագրություն, լուրջ, մենք ուղղակի կխնդրենք թիմերը մի քանի րոպե մնան, տարբեր նյութեր կան, որ պետք է թափաստաթղթեր, որ պետք է Շնորհակալություն ձեզ ներկայացնելու համար։ Ես նույնպես շնորհավորում եմ թիմերին իրենց մրցանակների հետ կապված առիթով, եւ ուղղակի տեղեկացնեմ, որ այսօր հիշեցնեմ, որ այսօր տեղի ունեցավ Մամուլա Ասուլիս եւ մրցանակաբաշխություն, Հայաստան-Թուրքիա ձեռներեցների փոխայցելությունները, եւ Հայաստանից ու Թուրքիայից սկսնակ ձեռներեցների թիմերի համար նախատեսած տեխնոլոգիաներ առանց սահմանների նախագծերը ներկայացվեցին, եւ մեր բանախոսներն էին Սեդա Մուրադյան, Էստեր Հակոբյան, Ջանսու Սարակ, Արտաշես Վարդանյան, Արսեն Բաբայան, Էմրե Օզբեկ։ Եւ տեղեկացնեմ, որ ձեռներեցների փոխայցելություն նախագծի իրականացվում է Հանրային լրագրության ակումբի եւ Թուրքիայի տնտեսական քաղաքականության հետազոտությունների հիմնադրամի կողմից Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի ծրագրի շրջանակներում։ Տեխնոլոգիաներ առանց սահմանների նախագիծը ուրեմն իրագործվում է Հայաստանում ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորման Microsoft Innovation Կենտրոնի եւ Հանրային լրագրության ակումբի կողմից Թուրքիայի տնտեսական քաղաքականության հետազոտությունների հիմնադրամի հետ համագործակցում։ Նախագիծը համաֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից։ Շնորհակալություն ձեզ նախագծի իրականացման համար եւ այսօր ներկայացնելու համար։ Շնորհակալություն։